չեմ հավատում, որովհետեւ իրանք այն հզոր մարդ չեն։ Մի մարդ եթե հայհոյում է Սուսանում, մի մարդը, որ իր մասին ամեն ինչ ասում են, ինքը ոնց է կուլ ա քյում, ուտում է, դա այդ մարդը ինչ մարդ է։ Ադրբեջանական բենզին էր վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում։ Կօգտվե՞ք։ Ես չեմ օգտվում առաջինը, ես ինքս ազատամարտի վետերան եմ, ես 90-ական թվականներին պատերազմի մասնակից եմ, Հարության մեդալակիր տղա եմ, ես իմ հայրենիքը սիրալ եմ, իմ հայրենիքս, հայրենի հողի համար մինչև հիմա այս րոպեին պատրաստ եմ կռվեմ, կյանքս էլ նորից եմ ասում տամ, բայց իմ հայրենիքս լինի հզոր, մենակ լինի հզոր։ Մեկս մյուսին սիրենք, հարգենք, միասնական պիտի լինենք, ոչ թե անհատական, մեկը հներ, հներ։ Ես մենակ մի բան եմ ուզում ասեմ, մենք այսօրվա դրությամբ, դե այդ դու արել ես, ես էլ եմ անում, այդպես չի ղեկավարը լինում։ Դու արա, ապացուցի, որ դու կաս։ Իսկ եթե չես անում, հները էս են արել, մենք էս ենք անում։ Իրանց այդ դղյակներ ունեն այսօրվա դրությամբ։ Այդ դղյակները թող բերեն ծախեն, զենք առը բերեն հայրենիք պահեն։